Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես մի հետաքրքիր թեմայի եմ ուզում անդրադառնալ։ Ինչու է ստացվել այնպես, որ հայ առաքելական եկեղեցու որոշ բարձրաստիճան սպասավորներ ուղղակի ատում են Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ես երկար եմ մտածել այդ հարցի շուրջ, շատ երկար, եթե կուզեք, վերջին օրերին հատկապես։ Ու իմ կարծիքով գտել եմ ճշգրիտ պատասխանը։ Որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը քրիստոնյա է։ Հիմա փորձեմ բացատրել։ Ատում են, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար եկեղեցին Աստծո տունն է և ոչ թե կառուցման մեջ ատկատ բռնելու միջոց։ Ատում են, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար սաղմոսը աղոտք մարգարեություն է, օրներկություն է և ոչ թե ռեպերտուարի ինչ-որ մի շանսոնի նման երգ, որ գողական բազարների ու փողի բազարների արանքում իրար մեջ կարող են ասել տրամադրությունները փոխելու համար։ Ատում են, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար քրիստոնեական արժեքները, պատվիրանները բացարձակ են։ Եվ ոչ թե ուղղակի քող, որոնց տակ թաքնվելով կարելի է անել դրանց ճիշտ հակառակը։ Այս ամենը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի կրած արժեքների ու հայ առաքելական եկեղեցու որոշ բարձրաստիճան սպասավորների միջև կա արժեքային գերխզում ուղղակի։ Ու այդ խզման առաջնային կետը հավատն է առաստված։ Չգիտեմ, ինչքանով է շոկային իմ ասած, իմ համար շոկային էր, երբ որ ես դա բացահայտեցի։ Ինչքանով է, օրինակ, ձեզ համար շոկային, որ օրինակ Հայաստանի հայ առաքելական եկեղեցու կաթողիկոս Գարեգին Բն փայլուն հարաբերություններ է ունեցել Ռոբերտ Քոչարյանի հետ, ով շատ պնդումների համաձայն աթեիստ էր, փայլուն հարաբերություններ։ Գարեգին Բն, ով ի դեպ օծվել էր կամ ձեռնադրվել էր հոկտեմբերի 27-ին 1999 թվականի, փայլունագույն հարաբերություններ է ունեցել աթեիստ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իդեպ աթեիստը չեմ օգտագործում որպես բացական պիտակ, սա էլ շեշտեմ, մարդ է, կարող է հավատալ, կարող է չհավատալ, իր գործն է, բայց երբ որ դեռնվազն հանրագիտարաններում, բաց հանրագիտարաններում այդպես է գրված ու դրա մասին են վկայում նաև մի շարք տվյալներ, որ Ռոբերտ Քոչարյանը աթեիստ է, առնվազն կարծեմ դրվագներ կա, որ հրաժարվում է խաչահամբուրելուց և մնացած իր սահմանադրական իրավունքն է, կրոնի իրավունք, ամեն դեպքում սրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ երբ որ, կհիշեք, անհնար է, Հայաստանում մարդ չկա, ով չի հիշում, որ երբ մարտի մեկ էր տեղի ունենում, ու մարդիկ էին գնդակահարվում Երևանի փողոցներում, իրական քրիստոնեական հոտի առաջնորդը չէր կարող ուղղակի ծպտուն չհանել, հասկանում եք, չէր կարող գոնե մի բան չանել, որպեսզի այդ ամեն ինչը կանխի։ Հիշում եք ինչ-որ մի ուղերձ, ինչ-որ մի դատապարտում, երկու թե երեք օր առաջ էր, քանի օր առաջ էր, չեմ հիշում, ինչ-որ մի դրվագ էր եղել ցուցարների հետ կապված, մի քիչ կոպիտ էին քաշել կամ նույնիսկ կոպիտ էլ չէին քաշել, մի քիչ քաշքշել էին, դատապարտում ենք բռնությունները։ Եվ մարդի մեկը դատապարտեիք, պարոն Գարեգին Բը, ինչ չէիք դատապարտում։ Իսկ գիտեք ինչի չէին դատապարտում, որովհետև նույն Ռոբերտ Քոչարյանի համար թե եկեղեցին, թե սաղմոսը, թե քրիստոնեական արժեքներն ու պատվիրանները նույնն են, ինչ եկեղեցական որոշ բարձրաստիճան սպասավորների համար։ Նրանք նույն ալիքի վրա են, նույն սանրիկը տավն են, չգիտեմ, էլ ինչ նմանատիպ ասույթներ կա, բոլորը տվյալ դեպքում կիրառելի է։ Ու հենց սրանով է պայմանավորված, որ
Երեք տեղի ունեցավ այն, ինչը պիտի տեղի չունենար։ Այն, ինչը պիտի տեղի չունենար։ Երբ որ տեղի չունենար, եթե այս շարժման առաջնորդ կարգված կամ նշանակված տերտերը իրապես կներ քրիստոնեական արժեքներ։ Սրա մասին է խոսքը։ Իրապես քրիստոնեական արժեքներ կրողը ոստիկանների նկատմամբ պետքան մաղց չէր թափի։ Նրա գլխավորած շարժումը չէր տարածի ոստիկանների ընտանիքների անչափած երեխաներով լուսանկարները, չէր հորդորի զանգել հայհոյել նրանց, երեխաներին տեռորի ենթարկել ու կամ նմանատիպ բաներ անել։ Չէր անի ուղղակի, որտեղ դա ընդհանրապես ոչ մի կապ չունի քրիստոնեական արժեքների հետ։ Քրիստոնեական արժեքների մասին էր 2018-ի հեղափոխությունը նաև։ Երբ որ խոսում էր սիրո մասին, խոսում էր ոստիկանների նկատմամբ սիրո մասին ու համերաշխության մասին, դրա մասին էր, դա էր։ Բայց այստեղ մենք գործ ունեինք մարդկանց հետ, ովքեր թքած ունեն ինչպես իրենց քրիստոնյա հոտի վրա, այնպես էլ նույնիսկ այն մարդկանց վրա, ովքեր թեկուզ, ինչ-որ գումարի դիմաց, բայց համաձայնվում են գալ ու իրենց կողքը կանգնել։ Նրանք այդ մարդկանց վերաբերվում են ընդամենը որպես անոթներ, որոնցից կարելի է քամել արյուն ու այդ արյունը փորձել քսել մեր ձեռքերին, որպեսի մեզ նմանեցնեն ու նույնականացնեն իրենց հետ։ Հենց դա էր պատճառը, որ այդ արյուն ռուշտ սրիկաների ղեկավարած ցույցը հարձակվեց ոստիկանական պատի վրա։ Կադրերը համացանցում կան, բոլորը տեսել եք, թե ինչպես է սառեցված տերտերը, փորձում էսպես Դաշնակ Իշխան Սաղաթելյանի հետ նույն պահին կամ որոշ ինտերվալով հարցակվում ոստիկանների վրա, փորձում հրմշտել ու մեկ էլ անհետանում կադրից։ Ու այդ պահին ակնհայտորեն հրահանգավորված ցուցարարների մի խումբ, որոնց էլի ըստ բանի էլ, ըստ լոգիկայի, հաշվի առնելով են բոլոր գաղտնալսումները, որ մինչ այս հրապարակվել են, գումարի դիմաց բերել են այդտեղ, սկսում է կոտրել սալիկները, մայթի քարերն է կոտրում, որպեսզի նետի ոստիկանների գլուխներին, ջարդում է ցանկապատերը, այդպիսով հարցակվելով ոստիկանների վրա ու փորձելով ստանալ մաքսիմալ շատ արյուն, որովհետև նրանց նպատակը երկու նպատակ են ունեցել, էլի նպատակ Ա և նպատակ Բ։ Նպատակ Ա-ն նոյեմբերի 9-ը, այսինքն ցուցարներին կհաջողվեր ջարդել ոստիկանական պատը, գալ ազգային ժողով ու մահափորձ կամ գուցե և հենց սպանություններ իրականացնել Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության նկատմամբ, և պլան Բ-ն, որ եթե ցուցարներին չհաջողվեր շրջանցել ու ջարդել ոստիկանական պատը, ապա հասնել նրան, որպեսի ոստիկանները ինքնապաշտպանության դիմելով գնային այնպիսի գործողությունների, որոնց հետևանքով, որ կլիներ գոնե մեկ սակրալ զոհ։ Հենց դա էր պատճառը, որ երեք ցուցարարի ձեռքը վնասված, տեսել ենք ինչից, որ ինքը փորձում է վերցնել դժբախտաբար, ես անկեղծորեն ցավում եմ այդ մարդուն, որ դժբախտաբար փորձում է վերցնել այդ գետնին ընկած ձայնային ռումբը ու ձեռքի մեջ պայթում, ակնհայտորեն երևում է, որ ձեռքը վրան է շատ վիրավոր, Երևանից այստեղ մեր գործընկերները ընդդիմադիր, որ միջև այդ միջեին փայլել նրանք այստեղ գալով, ուղիղ 40 ժամ գոռում էին, մարդու ձեռը կտրվել ընկելա, այդքան մարդու ձեռքը ոչ մի այդ պահին վիրավորվել էր, բայց իր վրա էր, հասկանում եք, կռում են այդ մարդու վրա, իրանք որտեղ երազում էին, որ այդ մարդու ձեռքը կտրվեր։ Ես չգիտեմ, մի հատ ճշտեք, որտեղ են վիրահատել այդ մարդուն, որտեղ այդ անդամահատությունը տեղի ունեցել, որտեղ է եղել այդ վիրահատությունը, մի հատ ճշտեք, խնդրում եմ, այդ ինչ պայմաններում է դա եղել։ Ես անկեղծորեն ասում, ես ամեն ինչ հավատում եմ, կատակ չեմ անում, ժողովուրդ ջան, ընդհանրապես կատակ չեմ անում, որ ես ամեն ինչ հավատում եմ, որովհետև չի կարողակի այդպիսի բանը լինի, փոխանակ ասեն, աղոթենք, որ ամեն ինչ լավը լինի, շուտ տանենք բժշկական կենտրոն, մարդու ձեռքը վիրավոր, ասում ձեռը կտրվել ընկելա, այդ տիեզերական մասշտաբի կռոց ուղակի մարդու առողջության հետ կապված, ես իմ կյանքի ընթացքում չեմ տեսել, ով գիտի նստած թարմացնում էին, հնկտրեցին ձեռը, ու հետո որ վերջում տեսան, որ մարդու մատերը անտամահատվել են, երևի մի երջանկության ցնծության մեջ են ընկել,
Որտեղ թքած ունեն այդ մարդկանց վրա, թքած ունեն այդ մարդկանց արյան վրա։ Իրանց միակ նպատակը այդ մարդկանց արյունը թափելն է ու այդ արյունը մեր ձեռքերին կսելն է։ Բայց գլուխներդ պատին եք տալու, դրան չեք հասնելու։ Ձեր կեղծ տերտերների ու կեղծ չգիտեմ էլ ինչերի հետ։ Ինչքան քրիստոնյա եք, այդքան էլ քաղաքական գործիչ, ինչքան քաղաքական գործիչ եք, այդքան էլ մարդ, ինչքան մարդ եք, այդքան էլ քաղաքացի։ Ոնց որ չգիտենք էլի որտեղ եք գնում ձեր կուրատորներից հրահանգավորումը ստանում, թե կոնկրետ ինչ անեք, ոնց սրեք, ոնց ընեց անեք, որ մաքսիմալ շատ ոստիկանների նյարդերի վրա ազդեք, որ մաքսիմալ շատ ավելի փորձեք բախում հրահրել, ոնց ավելի լավ տակացնեք, բայց այն մեկը ստեղ, մեկը կա պատգամավորը ազգային ժողովի, այդքան բանը տեղի ա ունեցել արդեն, այդ բախումը հրահրել են իրանք, ինչ էլ ասպա, ոնց ա տրամադրությունը։ Եզրափակեք, շնորհակալություն, ժամանակը սպառվել է։ Երիտասարդ հաջորդ ելույթի համար համեցեք։